Սիրելի հետևորդ, թողարկումս այս անգամ ուզում եմ սկսեմ այս լեգենդար Սարդոստայնից, որը գոյացել է իմ ջահի մեջ։ Այս լյուստրայի մեջ արդեն մի քանի տարի է Սարդը ապրում, շատերը որ գալիս են Սարի թատրոն, գալի նկարում են, հետը նկարվում են, արդեն այս տան բրենդն է դարձել։ Տեսեք ինչ մանրակրկիտ աշխատանք, երկրաչափական ինչ ճշգրտություն, ամեն ինչը այսպես գծած, ամեն մի սանտիմետրի վրա ջանք թափած աշխատանք, տեսեք, սենց կամա, սենց մանր ժանյակներով գործած հրաշալի մի բան է։ Եվ իմ տան այսպես ասած հպարտությունը, մարդ որ ուրիշ հպարտանալու բան չունի, ուրիշի արածով է հպարտանում, ասենք, Սարդարն է, ես հպարտանում եմ, հա։ Так, հիմա Երանի թե մտածում եմ, որ մենք կարողանայինք մեր տունը այդպես դասավորել, այդպես ճիշտ սարքել, այդքան հարմար, այդքան ճշգրիտ, որ ժամացույցի պես աշխատեր ամեն ինչը, բոլոր պետական ինստիտուտները, ինչ ասեմ, շատ, այսպես ասած, աշխատելու բան ունենք, որովհետև այս Սարդն էլ ամիսներ շարունակ սարքում էր այդ տունը եւ մինչեւ հիմա շարունակում է սարքել, ամեն օր մի փոփոխություն եմ տեսնում։ Իսկ հիմա գտնվում եմ Սարի թատրոնի այն հատվածում, որտեղ որ ամսի 5-ին կլինի ներկայացում, ամսի 28-ին պիտի լիներ, բայց հանեցինք ներկայացումը պրոդյուսերի հետ, որովհետև տեխնիկական շատ խնդիրներ կար, որ չհասցրեցինք լուծենք։ Ի վերջո մի 8 ամիս տեղ չեմ եղել, բայց ոչինչ, ամսի 5-ին հավաքվեք, բոլորին զանգել ենք, ասել ենք, որ պայմանները նույնն է, ամսի 5-ին կարող եք գալ, ես այս լայվից նյութից հետո անմիջապես կթողնեմ հեռախոսահամարը, որ դե կարող եք զանգահարել եւ պատվիրել տոմսերը։ Անցնենք մեր գործերին, ոնց որ ասում են, շարունակվում է պետություն եկեղեցի բախումը, երեք գիտեք, որ մտել էին Էջմիածին, եւ որքան որ հասկացա, հավատացյալները չթողեցին որ Աջապարյանին ձերբակալեն, բայց հետո ոնց որ թե ինքը գնաց ԱԱՑ խոսքը, դա կարևոր չի, դա մեր այսօրվա նյութը չի։ Այսօրվա նյութը այն է, որ եկեք փորձենք հասկանանք, որտեղից է ծագել պետություն, իշխանություն ավելի շուտ եւ եկեղեցի բախումը, որտեղից է ծագել։ Դա առաջի անգամ չի իհարկե մեր պատմության մեջ, միջնադարում եղել են այդպիսի բախումներ, հիմա պատմության գրքերը չեն գնենք, բայց ինչու չկար մինչև հիմա այդ բախումը, իսկ հիմա հանկարծ այդպիսի մեծ սրությամբ, այդքան լուրջ եւ բացի այդ բախումից համեմվել են նաեւ այլ ինչ որ խնդիրներ, հա, անվտանգության, չգիտեմ, մինչև Փաշինյանի անդամը, ասենք, քննարկվում է, ասենք, թլպատված է թե ոչ, շատ հետաքրքիր էր, որ այն մեկը ասում է ԿՊ-ից, որ դե իրան հարց են տվել թլպատված է թե չէ, ինքը ասել է, չէ, թլպատված չէ, թե ուզում եք կարող գաք նայեք։ Գիտեք, պրինցիպետ ես կարայի տենց ասեի, ես ոչ թե կասեի, ես ցույց կտայի, հենց ուղիղ եթերում կասեի, հա, տեսեք, ասենց է, կարաք օգտվեք։ Ասենք, բայց դե քանի որ ես վարչապետ չեմ, ես դրա իրավունքը ունեմ։ Բայց դե իհարկե վարչապետի դեպքում ես միլիոն անգամ ասել եմ, ինչ որ կարելի է Կեսարին չի կարելի Սլեսարին եւ ոչ մի կերպ պարոն Փաշինյանը չի հասկանում, որ նա է Սլեսարը, այլ ոչ թե ժողովուրդը։ Եվ կան բաներ, որ իրեն չի կարելի անել եւ այդ հարցին ընդհանրապես չի պիտի պատասխանել։ Որովհետեւ հետո դա դառնում է, չեք, միջազգային ինչ որ տենց լրատվամիջոցների նյութ, բոլորը քննարկում են, իհարկե երևի թե յուրաքանչյուր տղամարդու համար
այսպես ասած, բավականի պատվաբեր է, որ իր անդամը, ասենք, տարբեր լրատվամիջոցներ քննարկում են, բայց տվյալ դեպքում ասենք երևի մեզ համար պատվաբեր չէ, այսպես ասեմ, կոնկրետ ինձ համար։ Լավ, ասենք մեր թեմային, ինչու է այդ կոնֆլիկտը ստեղծվում։ Եվ ինչու եկեք դիտարկենք ինչու չի ստեղծվել այդ կոնֆլիկտը մինչև հիմա, եւ ինչու դա ստեղծվեց 18-ից հետո, որովհետեւ եկեղեցին եւ իշխանությունը իրար հարմար էին։ Իրենք երկուսն էլ աշխատում էին ինչ-որ մի կենտրոնի համար, դա Ռուսաստանի հետ շատ լավ հարաբերություններ ունեին, ու ամենայն դեպս լավ որն է, չկար կոնֆլիկտ, մեկ ինչ-որ ընդվզումներ լինում էր, Հանձին Ստեր Սարգսյանի, որ ասաց, որ դե դուք ադրբեջանցիներին զենք եք վաճառում, դա լավ չի, ես չեմ կարող մերոնց բացատրեմ, թե հետո ինչու են սպանում այդ զենքով մեր երեխաներին, հետո ասացի, որ դա մաքուր բիզնես է, բան հիշում եք այդ տափակոսակցությունը, հա, դա միակ ընդվզումն էր, որ ասենք եղավ, իսկ 18-ից հետո հենց ինքը հենց ինքը, ասենք, բանը, երևույթը, որ փողոցից եկավ այս մի ղեկավարը, հա, որ ուղղորդված էր այլ կենտրոններից միգուցե, բայց ոչ թե Ռուսաստանից, կամ Ռուսաստանից էլ էր միգուցե իրենց, այսպես ասած, հարմար էր, որ Փաշինյանը գա, բայց 100% այսպիսի գարմոնիա չկար, ոնց որ ասենք Քոչարյանի եւ Ռուսաստանի միջև, հա, ու Քոչարյանը ընդཐུպ միջև քիմիա, այսպես ասած, այսինքն ես կասեի մինչև սեռական ներդաշնակություն լավ էր Պուտինի հետ։ Տվյալ դեպքում, ինչպես տեսնում ենք, կան ինչ-որ հակասություններ մեր իշխանության ընտրված իշխանությանը, դա էլ է աբսուրդ Հայաստանի համար, որտեղ Լևոն Տեր-Պետրոսյանի առաջի ընտրությունից հետո ընտրություններ չեն եղել, ընտրությունները կեղծվել են եւ այլ, եղել են բռնություններ եւ եղել է բռնազավթում, առաջին անգամ եղավ ժողովրդավարական այսպես մի process, հիմա լավ էր թե վատ էր, դրա մասին չենք խոսում, եւ բնականաբար Ռուսաստանի համար դա հաճելի չէր, եւ եկեղեցին այստեղ ունեցավ կոնֆլիկտ պետության հետ, այսպես ասած իշխանության հետ։ Այդ կոնֆլիկտը աճեց, սրվեց, հանձինս այս եկեղեցականների, գիտեք, մեկ էլ այդ աբսուրդ, այդ խոսույթը, որ դա եկեղեցին չի, դա առանձին քահանաներ են, ժողովուրդ ջան, եկեղեցին օդից չի ընկել։ Եկեղեցին ոչ թե ամբողջ ժողովուրդն է, քրիստոնյա ժողովուրդը, ամբողջ հայ ժողովուրդը, նախ եւ առաջ սկսենք դրանից, որ ամբողջ հայ ժողովուրդը առաքելական չի, ասենք, կան տարբեր հավատների հայեր, անգամ մուսուլմաններ։ Երկրորդը, որ ասում են եկեղեցի, մենք նկատի ունենք հենց այն մարդկանց, ովքեր սպասարկում են այդ եկեղեցին։ Իրենք որ ասում են թատրոն, ասենք կամերային թատրոն, դա շենքը չի, բանը չի, հա դա հենց գեղարվեստական ղեկավարն է, Անձինե Սարայինջակյանի, Լուիզա Ներսիսյանն, Ռաֆայել Երանոսյան, ասենք, այդ մարդիկ են կամերային թատրոն, ու աբսուրդ է, որ ասենք, որով է թատրոնից ինչ-որ մի, ասենք, մի քանի դերասան են սկսել խոսել, չգիտեմ, պետության դեմ, ասենք, դա թատրոնը չի ախր, դա առանձին դերասան, ոչ, դա եկեղեցին է, հենց եկեղեցին է, կաթողիկոսը իրա սաղ այդ թայֆով, դա է, եկեղեցին դա է, ու պետք չի խաբել, որ եկեղեցին դա մենք եք, դուք չեք ժողովուրդ, դուք ընդամենը այդ եկեղեցին պահողն եք, այնը որ հավատացյալ է, դուք դեի մոմ առնողն եք, դուք դեի բանն եք, շահառուն եք, հա, դուք այնտեղ աղոթողն եք, եկեղեցին հենց կաթողիկոսն է իր ամբողջ դասով, եւ այս կոնֆլիկտը հենց եկեղեցու ու իշխանության միջև է, եկեք մեզ չխապենք, ես էլ էի հաուզում ինձ խապեի, չստացվեց։ Եվ այդ բախումը նրանից է, որ ջրերը մի առվով չեն գնում, մենք գիտենք, որ Խորհրդային միության ժամանակ, երբ որ ստեղծվեց, վերաստեղծվեց Էջմիածինը,
բոլոր եկեղեցականները, ովքեր որ իսկապես անկախ եկեղեցականներ էին, մեկին պրովուդով խեղտեցին, մեկին սպանեցին, մեկին աքսորեցին, մեկին ճնշեցին եւ այլն, ասենք ոչնչացրեցին այդ դասը եւ եկավ KGB-ի, այսպես ասած, մի հատ ինչ-որ տես մի հատ տես բան, վաշտ, այսպես ասած, եւ սկսեց սպասարկել դրսի շահը։ Ոչ մի եկեղեցի խորհրդային միության տարածքում չի եղել անկախ, եկեք մեզ չխաբենք։ Բոլոր եկեղեցի, որովհետև եկեղեցին շատ բացի նուրբից ինքը շատ ուժեղ, այսպես ասած, կառույց է, հա, ուժեղ ինստիտուտ է, եւ կառավարում է ոչ միայն ներքին ուժերը, այլ նաեւ դրսի սփյուռքը, նու մեր դեպքում որ հաստատ, ով որ քրիստոնյա, ով որ ասենք բանա, առաքելական է, ինքը կապված է այդ էջմիածնի բանի հետ, հա, եւ դրա համար երբեք ոչ մի հատուկ ծառայություն հենց այնպես չէր թող եկեղեցին ինքը իրեն զարգանա, չէ։ 90% բոլոր, այսպես ասած, բարձր դասը եկեղեցու դա KGB-ի աշխատողներ են։ Ուղղորդված թե չուղղորդված, կամավոր թե բան ակամա, հա, որ այդպես է ստացվել, որ ասենք ուզած այդ շահերն են սպասարկում։ Եվ քանի որ այս մի իշխանությունը փողոցից է եկել եւ այդքան կապված չի ներքին այսպես բաներով, միգուցե, տեսեք, միգուցե ինքը զուտ տնտեսական ավելի շատ է կապված, քան թե Սերժի իշխանությունը, հա, բայց իր քայլերով, իր մտածելով, իր էությամբ ինքը ավելի Ռուսաստանից պոկված է, քան թե նրանք նախկինները։ Այսպես թե այնպես մենք դա պիտի ընդունենք։ Ճիշտ է, քննադատելով, որ դիվերսիֆիկացիա չկա, որ չեն կարող Ռուսաստանից պոկվել, բայց սենց թենետ ինչ-որ քայլեր արվում է, չէ, մենք չենք կարող ժխտենք, որ Զվարթնոցում արդեն չկան ռուս սահմանապահներ, որ ինչ-որ տեղերից սահմանապահները հանված է, որ ասենք մեկ էլ տեսար կարողանում են գոնե Սալավյովի տխմար հաղորդումը փակել, թեպետ իհարկե արժանանալով մեծ քննադատության, որովհետև ես եւ ինձ նման շատ ու շատ մարդիկ ընդհանրապես ռուս աշխարհը կհանեին հիմա այսօրվա դրությամբ գոնե ժամանակավոր այս տարածքից ռուսկի դոմ, չգիտեմ, դեղ այդ դեսպանություն, բան տանեն կողեին ծակը մի տենց ասենք, որ ընդհանրապես ասենք բան չխանգարեր, հա, բոլոր այդ սլավոնական համալսարանից բռնած, ես ասենք ես ռեպրեսիաներ կանեի, ասենք ուրիշ ելք չկա, տվյալ դեպքում չկա, թեպետ ռուս մշակույթին իհարկե դեմ չեմ ես, բայց սենց սրված, սենց սարսափելի, սենց թշնամական վիճակում, հա, պետք էր այդպեսի բաներ արվեր, բայց չի արվում եւ ես չեմ խառնվում դրա մեջ, որովհետեւ շատ բան չեմ հասկանում, միգուցե հիմա դեռ շուտ է, միգուցե դեռ շուտ է 102 բազան հանել ստեղից, դա իմ խելքի բանը չի, ոնց որ ասում են, ոնց որ կապրենք կտեսնենք թե ինչ է, բայց չենք կարող չընդունել, որ այս իշխանությունը 100% հարմար չի Մոսկվային։ Եվ դրա համար, իսկ քանի որ եկեղեցին հարմար է, դուք տեսեք, ինչ անցյալ իշխանությունը, նախկինները, ինչ այլանդակություն որ ասում են, եկեղեցին սուս էր մնում։ Ոչ մարտի 1-ը քննարկել, ոչ հոկտեմբերի 27-ը քննարկել, ոչ ՊՊՑ գունդ, ոչ եսի միջ բան, ինչ ասես եղելա տալիս, փռում, սպանում, մորթում էին մեզ, բան, բայց եկեղեցին բերանները փակն։ Իսկ հիմա վիգիցիլի մի անգամից սում անդվզել, որովհետև այս դաշտից չի։ Ինքը արդեն հանրապետության եկեղեցին չի։ Ինքը արդեն իշխանությանը հարմար եկեղեցի չի։ Հիմա նաև խոսույթ կա, թե ինչի համար է հիմա հիշվել դրա մասին կուսակրթության, կպարկեշտության, բարևարկության մասին, ինչի համար է հիմա համարվում, որ եկեղեցին պետք է մտնի օրենսդրական դաշտ եւ հարկեր մուծիման, որովհետեւ ընտրություններ են արժևում։ Այո, դա իշխանության PR խոդն է, որպեսզի ապահովի, գիտի, ասենք, իր զանգվածը, հա, ընտրազանգվածը, որպեսզի վերընտրվի։ Հիմա դա ազնիվ է թե ազնիվ չի, իհարկե ազնիվ չի, որովհետև այդ ամեն ինչը պետք է արվեր ավելի վաղ, բայց դա լավ է թե վատ է, էլի վատ է, բայց
սենց թե հենց այս process-ը ոնց որ ասում են ինչի են հիմա հիշել, դե հիշել է, որովհետև պետք է հիշել։ Այդպես, պետք է հիշել եւ դա եթե մաքրման մասին է իսկապես խոսքը, որ քահանաները չլնեն արվամոլ, ուռող ծագվող, գող, բոզ, չգիտեմ, բանից խուսափող, հարկերից խուսափող, հակապետական, պետական հեղաշրջումներ քարոզող, որպեսզի տես չլի, պիտի այդ մի քանի քահանային հանես ռադանես, պարզա։ Դա լավ process է։ Ոնց է արվում դրա մասին չեմ խոսում։ Իհարկե վատ է արվում, որովհետև նախ վաղուց պիտի անեիք։ Երկրորդը, ասենք ինչ պարտադիր է Աճապարյանին գնաք այստեղ ու բռնեք։ Մի հատ ծանուցում ուղարկեք, մարդա չեկավ, գնացեք բռնեք, այդ ինչ բան է։ Հավայի տեղեք բազար սարքում, գնաք, ածե ջոկատովա մի օքի պետք է բռնի 3 վաշտ մարդ են ուղարկել։ Յանի ինչ։ Պարզա չէ, պետք է բորբոքեր կրքեր բան չէ։ Այդպես չի արվում։ Նախ կարելի է գիշերը տանել, որպեսզի մարդ չիմանա, եթե ու մեծ հաշվով, հա, նախ կարելի է ծանուցում տալ, որ չգա նոր տանել եւ այլն։ Դե հիմա ինքը վերջից ասում են իր ոտով գնացել է։ Այսինքն սա այդ բազարը իզուր տեղ էր, իզուր տեղ հասարակությունը պահեցիք բանի լարման մեջ, հա։ Հա, լավ process է, մեծ հաշվով, հա, մաքրման process-ը լավ է։ Ոնց է արվում, շատ վատ է արվում։ Ժամանակին արվում, ոչ, ժամանակին չի արվում։ Հիմա նույն բանը, որ բայց փաստը բնում է փաստ, process-ը օբյեկտիվ է եւ պիտի լիներ։ Գիտեք, այդ նույն բանն է, որ ասում են, հա, հանրապետականները ասֆալտը փռում են այն ժամանակ, երբ որ ընտրություն է։ Հա, բայց փռում են, չէ՞։ Բայց լավ է, չէ՞ որ գյուղում ասֆալտ կա։ Որակով անորակը դա ուրիշ հարց է։ Բայց գոնե ասում շնից մաս փոկելն է, էլի, հա։ Այդ նույնն է, որ ժողովուրդը գրում է 10,000-ը վերցնում են, ասում են, լավ ջայրեմ գոնե շնից մաս փոկելը, բայց ընտրությունների չեմ էլ գնա։ Այդ շնից մաս փոկելը, եթե նորմալ արվեր հիմա, դա այդ process-ը դες լարում չբերեր բան։ Ես կողջունեի ու շատ գող կլինեի։ Բայց հիմա իհարկե էլի դժգոհությունս պիտի արտահայտեմ, որ այդ ամենը կարելի է անել ոչ այտենց ցավոտ, որովհետև գիտեք ինչ, ասում է, ոնց որ ասում է, մի հատ Աճապարյան ավել կամ պակաս ոչ մի բան չի փոխվում մեր կյանքում, մանավանդ Բագրատ Գալստանյան կամ ես ինչ, բայց մեր ներվերը ափսոս են, մեղք են, այդ ժողովուրդը որ գնում ընդ կանգնում է ու լրիվ մեջները նորմալ մարդիկ էլ կան, չէ՞։ Ասենք ճիշտ է, մեջները կան նաև մարդիկ, որոնք որ ինչ շահ ունեն Ռուսաստանի հետ կապվելու, մարդիկ ունեն կան, որոնք որ ուղղակի, չգիտեմ, նախկին իշխանության հետ են կապված, բայց մարդիկ էլ կան, որ իսկապես հավատացյալներ են, հա, եւ եկեղեցին իրաց համար սիմվոլ է, այդ Աճապարյանը իրաց համար սիմվոլ է, ինքը չի էլ խորանում, ինքը կուսակրոնը, կուսակրոն չի, կույսա, կույս չի, բան տենց, որ եւ այդ մարդկանց զգացմունքները մենք վիրավորում ենք, որ աղաց են գալիս ու սենց ու բռնում տանում է իրան։ Դա կարելի է ավելի նուրբ անել, բայց դե ում եմ ասում, ինչ նուրբ անել, ասենք, ուր դուք ուր, հա, այսինքն ավելի պրոֆեսիոնալ անել։ Պրոֆեսիոնալն է նա, որ մի հատ ծանուցում տայք, հետո տեսնենք ինչ անում։ Փախներ ավել լավ։ Համել փախնել կարա եւ չկարողանա։ Ծանուցումը տալիս ես, բայց սահմաններին ասում ես, որ հսկեք այս մարդը, որ դուք գա ձեն հանեք։ Ես ինչ իմանամ, միլիոն տեսակի ձև կա։ Ես մասնագետ չեմ, չգիտեմ, բայց որ ուզենայի կարայիք, շուխուր չդնեիք Հավայի տեղը ու սաղ աշխարհն էլ դա տեսներ։ Հիմա շատ ու շատերը ասում են Ադրբեջանը հիմա ուրախանում է, որ սենց բան է ստեղծվի Հայաստանում, ճգնաժամ է ստանում, Հայաստանում ճգնաժամ է լինում։ Իհարկե ուրախանում է։ Մեծ հաշվով ես թքած ունեմ իրանք ինչի վրա են ուրախանում, ինչի վրա են տխրում, իհարկե։ Բայց միջազգային ռեյտինգ ասածը մեր ընկնում է տենց բաներից։ Դա երկրի վարկանիշն է, հա։ Անդամը, այսպես քննարկելուց բռնած, ածեյով մեծ, ասենք, պաշտոնյա քահանա տաներով վերջացրած։ Այդ ամեն ինչը անելու ձև կա, բայց քանի որ այդ իշխանությունը շատ ու շատ, ասենք, հեռու է, այսպես ասած, տակտից, ուժեղ նյարդեր ունենալուց, հա, պրոֆեսիոնալ լինելուց դրա համար ուզաչուած ասում ես, դե լավ, ինչ ասեմ, ջայնամ, հիմա էս սա իրողությունը սա է։
Ահա թե ուզեցի բացատրեմ ինքս ինձ համար եւ եթե դուք համաձայն եք, ապա կարող եք նախ լայք դրել հենց հիմա, համաձայն չեք դիզլայք դրեք էլի հենց հիմա, համաձայն եք ես ասածից հետ տարածեք, համաձայն չեք մի տարածեք, հա։ Ուզեցի ինքս ինձ համար բացատրեմ, թե որտեղից է ստեղծվել այս կոնֆլիկտը, այսինքն կոնֆլիկտի արմատը որտեղ է։ Թե նա ոնց կզարգանա, դա արդեն կախված է իշխանության պրոֆեսիոնալիզմից, իշխանության բարեխիղճությունից է կախված, որովհետև եթե իսկապես բարեխիղճ եւ պրոֆեսիոնալ իշխանություն էր, այս հարցը վաղուց լուծել էր։ Եկեղեցու ներսում հենց իրանք իրար մեջ կուտեին կներ բան կանեին, կմարսեին, որովհետև իրական ժողովուրդ ջան, իսկապես ոչ մեկին չի հետաքրքրում, ով է կուսակրում, ով որ չէ։ Ես այդպես քահանա չգիտեմ կուսակրում, որը որ բանը պրոստատի խնդիր ունենա էլի կամ ռակից մահացածնի տնից դեղից հեռու։ Չէ, ոչ մեկն է կուսակրում հիմարություն է, հակա աստվածային բան է այդ կուսակրություն ասածը ընդհանրապես։ Եթե կինը կարող է սեռական կյանք չունենալ, ասենք ունենալով ընդամենը ինչ որ նևրոզների, ինչ որ տես մի դրսևորում եւ աղոթքներով կարող է դա, այսպես ասած, բան անել, հա, հարմարեցնել իր կյանքին, սուբլիմացիա անել իր սեքսուալ էներգիան, ապա տղամարդը ֆիզիկապես դա չի կարող, որովհետեւ տղամարդու կոնստիտուցիան, անատոմիան տենց է, այդ անտերը հավաքվում է, որ պետք է դուրս գա, վերջ։ Հիմա կամ երազիդ մեջ է դուրս գալու, որ էլի մեղ կա, ես կեղտոտ եմ, երազախաբեղա պետք է գնամ, աղոթեմ, պատշեմ ձեռքերը, բան ասեմ կներես, ես երազում կին տեսա, կամ պետքա ձեռնաշարժությամբ զբաղվեց, որ էլի ավելի վատ մեղ կա, քան թե եթե ինչ-որ կնոջ հետ կներ։ Այսինքն դա աբսուրդ է, միջնադարյան ինչ-որ մի խավարամտություն է, որ եկել հասել է ստե, բայց ընդհանուր ինստիտուտը պահպանելու, ընդհանուր կանոններին սպես հարգելու եւ որպես ասենք դու էտա հիմա կանոնը դա ավտորիտար էսպես բանա, հա, կազմակերպությունը, դրա համար դրա մասին պետք է սուս բնալ, չխոսել դրա մասին, ոնց որ ասում են, եւ եթե կոնֆլիկտ չծագեր, դա ոչ մեկ չէր հիշի։ Գիտեք, ոչ Հռոմի պապն է կույզ, ոչ Հռոմի տատը։ Ասենք եկեք դրա մասին ոչ թե դրա վրա սևեռվենք, այլ մտածենք կոնֆլիկտը որտեղից է գալիս։ Իսկ ես մտածեմ այս անտեկլոպկեն ոնց եմ սխմելու, որ ամսի 5-ին ժողովուրդ ջան, սպասում եմ ձեզ այստեղ։ Հեռախոսը համարը կթողնեմ, կարող եք զանգահարել Տոմսերի համար, շատ ուրախ կլինեմ որ գաք, խոսենք իրար համար stand-up and jazz ներկայացումն է, դա արդեն երկրորդ ներկայացումն է, առաջինը Արփենիկ Հակոբյանի հետ եմ արել, հետո նաև Լոս Անջելեսում եմ խաղացել նմանատիպ ներկայացում իմ ջազբենդ ընկերների հետ, նաև այստեղ մի շատ լավ ռոք խումբ կա, որին խնդրել եմ ջազ նվագել, այո, եւ շատ լավ ներկայացում է ստացվել, շատ լավ կնստենք, բնականաբար կա ֆուրշետ, նաև կուտենք կխմենք եւ լավ ժամանակ կանցկացնենք, անջատվելով այս կեղտոտ, ասենք, քաղաքականությունից, կուսակրոն քահանաների կույսությունից եւ վարչապետի առնանդամից։ Շնորհակալություն։